Աճարիս գարանցլեպիս մինիստրի դղես ռեգիոնի դան ռիոս ոլիմպիադիս մոնածել էպս շեխուտա, շեխոդրազը ոլիմպիորի վերցխիս պլոբելի Վարլամլի բարտելիանի դա ոլիմպիորի բրինջաոս պլոբելի իրակի թուրմայինցի Հոնա, լոգոր չենուկ է աղնիշնե իս օլիմպիել էբ իրոմլեպմաց մուախերխ ես սխադասխա սինջիս մետլեպիս աղեպար ռիոս օլիմպիադազը դղես աճարիս գանանտլեպիս կուլտուրիս դա սպորտիս մինիստր շեղթնեն ծնոբիլ լարյանի բավուչերի, ասվ է տաջիլով դեպիանա, շմագի բոլքված է դա իրակլի թուրմանից է ատի ատասիլարիտ, խոլոմ ատիմ ծուտնելեբի սամի այտես խուտասիլարիտ, դղեմանդել շեխվետրազ է ծնոբիլի գաղթարում սամինիստրոս գադաց ադգիլի շեպիսատույս ադաս տավս մոյգլիս աճարիս ռեգիոնի դան խոյելա նիչի էրի բավշույվ ինձ այմ սպորտի սախեղու բաշի իձլևա կարգով սապուծվոսրով ծարմատեպուլի բիկնեպը նիսեն իստավոլի են բնեպրույ կուտխիտ ու պրոմ մետ այդ մոգոցև նսաշորլու բաչու են խերի շեղոց գոտ, իսէ դաց ծարմատեղ սպորտի սախը բասրոգորի ծարի թունդաց աճարիսի են ուշի բերզուն ռումավուլի չիտե ոպա։ Չու են դղես կավեսա ու բրեց սպորձմեն էպսած դավք իտխետ թու ռագ էգմեպի ակտ մատիսինի ամդրոյստույս խատասխար անգիս համաշեպիստույս եմզադեպիան մագալիտատ շմագի բոլքված է ու ախլոյս պերիոչի դայիցղեպս մոմզադեպաս չույն ամ ինտերվիու էպ սուկ եմ թավար գամուշվ է բաշի շեմ ոգ թավազեպ, մանամդեկի չույն շեք ուծիլի ավն ախումովիս մինոտ չմագի բողկվածից ինտերվիու։ Ախարգած զավարդա շեմ ինձլի ավ ուպրոմ էտ իգավակետոտա Արիս բեորի տուրնիր էբի չեմպիոնատ էբի Եվրովիս չեմպիոնատ էմ սոպլիո չեմպիոնատ էր, իստույսաս էխրա դավեցան մովզադեպաս։ Մեջ է գաղսեն էպտրոմ կարտվելմա ոլիմպի էլ էպմա ռիոս ոլիմպի ուր թամաշեպս է սուլ շվիդի մեդալի մոյի պովես ակետան որի օքրոս էրդի վերցխլիսա դա ոտխի բրինջաոս մեդալի սակարտվելո որաս էկուսք